Հարգելի դատարան, թանրապես այս քրեական գործը մարտի 1-ի կապված է ընտրական և հետընտրական գործընթացների հետ։ Դա ամբողջությամբ բացառապես քաղաքական process է, որոշակի իրավական կարգավորումներով։ Եվ ակնկալել, որ այս դատավարության ժամանակ ընդհանրապես քաղաքական կոմպոնենտ չպիտի լինի, նշանակում է ուղղակի ընդհանրապես այս գործը չլսել իր բովանդակությամբ։ Ես ուղղակի խնդրում եմ ձեզ, դիմում եմ ձեզ, հաշվի առեք այս հանգամանք։ Չի կարող լինել դատավարություն քաղաքական գործընթացի մասին առանց քաղաքական կոմպոնենտի։